Բարի երեկո ձեզ սիրելի հայրենակիցներ։ Երեկոյան ժամը 22:00-ն է, է էths, PAC 관련, եւ ինչպես ես խոստացել էի եւ պատրաստել էի այդպես մի event Facebook-ում այսօր ես ուզում եմ խոսել մի անչափ կարեւոր եւ արդիական վտանգներով lection խնդրի մասին։ Եսպեսի սпасում ես է մեր յուրական ճուր օրը բացվում է յուրական ճուր օրվա հետ։ Մենք կանգնած ենք մի նոր սարսափելի իրողության, վտանգի կորուստների արչև, քանի դեռ Հայաստանի իշխանության ղեկին է Նիկոլ Փաշինյանը։ Ինչի մասին է այսօրվա թեման։ Այսօրվա թեման վերաբերում է Բերձոր Խաղակի հնարավոր կորստին դա նաև իր հին անվանումով Խորթային շրջանի Лаչին քաղաքն է, որը որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հրադադարի մասին հայտարարությամբ կազմանված է իբրև միջանցք Հայաստանը Արցախին կապելու համար։ Եվ հիմա հա կանգնած է մի վտանգ, որ հնարավոր է, որ Մենք կորցնենք այդ խաղակը եւ Արցախի հետ հնարավոր կապը։ Նիկոլ Փաշինյանը ամեն ամ ինչ անում է, որտիսի մենք առասարակ կորցնենք Արցախի նկատմամբ վերահասկողությունը եւ Արցախի հետ մեր ֆիզիկական հասանելիությունը։ Սկզնական շրջանում դա մտածեցին, որ պետք է անեն համանաշնაზման հազդարժովի միջոցով եւ Բրյուսելուն պայմանավորվածություն էին ձեռք բերել։ Գուրբետկայդ հանձնաժողովները ստեղծեն։ Ինչ տեղ ունեցավ։ 22-ին մայիսի Բրյուսելում հանդիպեցին Ալիևի հետ։ 23-ին ստեղծեցին այդ հանձնաժողովները եւ Նիկոլ Փաշինյան եւ Միլավ Մալիևը։ 24-ին հանձնաժողովի նախագահները հանդիպեցին Երասխուն, Մհեր Գրիգորյանը եւ Շահին Մուստաֆայևը։ եւ պայմանավորվեցի, որ եկող շաբաթ իրենց հանդիպումից հետո մեկ շաբաթ հետո Մոսկվայում կհանդիպեն հանձնաժողովների ողջ կազմով։ Բայց ողջվում է, որ Մոսկվայում նրանք հանդիպեցին ոչ թե հանձնաժողովներով, այլ միայն իրենք եւ Ռուսաստանի փոխարչապետ Օվերչուկը եւ ըստեղյալ քննարկումները վերաբերում էին ոչ թե Հայաստան եւ Ադրբեջանի միջեւ ճամանազատման քտրին, այլ տրանսպորտային ապահճարճապակման քտրին, որը որ նախատեսված է եւ նոյեմբերինի եւ հունվարի 11-ին եւ նոյեմբերի 26-ին ԵՌԱԿՕՄ հայտարարությունները, որը ստորագրել են նաեւ Ռուսաստանի նախագահը։ Այսինքն ս համանազատման հարցը դեռևս օրակարգից դուրս է գա, դուր շատ բարձ դրամաբանությամբ իմ կարծիքով, որ այդ մասին պայմանավորվածությունը ձեռքեր ելնել Բրյուսելում եւ ռուսները դժվարթ է։ Բրյուսելում ձեռք բերված պայմանավորվածությունները Մոսկվայի ու Միջագանացների, այսինքն եթե պիտի լիներ հանդիպում Մոսկվայում, ուրեմն բնականաբար պետք է լիներ Մոսկվայի համար նախընտրելի օրակարգով եւ ձևաչափով։ Եվ ահա այդ ձևով ըստեղյական Խաբառած համանազատման իրականացումը, որը իմ խորին համոզմամբ վերաբերելու է միայն Ղորիսի տեղ գյուղի սահմաննաշկմանը, ինչը իրավունք կտար Ադրբեջանին ինձ դեղակալ սահմանային ուղեկալ եւ արկելել մեր մտկը Արցախի հանրապետություն։ Հիմա այս տարբերակը ոնցորթե չեմ կարող ասեմ, որ մռացության դվե եւ հանվելա օրակարգից։ Բայց ակնհայտ է, որ առաջա բերվում մինոր գավաթ, եւ կա որոշ տեղեկություններ։ Ես վերջերս հանդիպել եմ նաեւ լրագրող Նաերի Հողիկյանի հետ, որը նաեւ այս պահին է գտնվում Բերձորում։ Նա տեղանքում նաեւ դաշտային աշխատանքներ է իրականացրել լրագրողական, եղել է ճանապարհինության վայրում, որտեղ նոր ճանապարհ կառուցվում։ Եվ ինչա པարզվում, ինչ իրավիճակ ունենք մենք, վտանգներ կա, որ Այս տարվա հուլիսի 1-ի դրությամբ ադրբեջանցիները ներխուժելու են Բերձոր քաղաք, որը հիմա գտնվում է ռուսական ուժերի վերահսկողության ներքո ռուս խաղապահների եւ այդ 5 կիլոմետր ուրեմն ճանապարհի երկայնքով ապահովվում է անվտանգ առախափան կապը հաղորդակցությունը Արցախի հանրապետության հետ։ Ադրբեջանցիները մտադիր են հուլիսի 1-ին ներխուժել Բերձոր Անտեղ տեղակայել իրենց մեքենան, իրենց դրոշը, ու աստիճանաբար տանել են նույն процеսը, ինչ որ իրենք իրակ իրականացրել են ուրեմն Գորիս Կապան ճանապարհին։ Այսինքն ի՞նչ են անում։ Սկզբից մեքենայ են կանգնածում դրոշով, ոչ մի գործողություն չեն անում, մենք հանդից գնում գալիս ենք։ Դրանից հետո մենք բաժանում են հերրախոսի համարի թերթիկներ, ասում են որ եթե խնդիրներ ունենաք զանգեք այսինքան հերրախոսի համարներով։ Հետո մեզ ասում են ճանապարհի այդ հատվածը արագ անցեք, որովհետև վտանգավոր է։ Հետո ասում են, գիշերով մի գնացեք, ցերեկով գնացեք։ Հետո ասում են, շարք կազմեք, մի քանի ժամով կուտակում արեք ռուսական խաղապահ ուժերը ձեզ կուղեկցեն, հետո ճանապարհը փակվում է եւ ամեն ինչ վերջանում է։ Հիմա սա կատարվելու է Բերձորի հետ, առաջիկա ժամանակակից շրջանում։ Եվ ինչին են դրանք հղում անում։ Ես հիմա Ձեզ համար կարդում եմ ձեր հայրենակիցներ նոեմբերինի հայտարարության երրորդ կետը գրվածը Լեռնային Ղարաբաղում շփման գծի երկայնքով եւ Լաչինի միջանցքի երկայնքով տեղակայվում է Ռուսաստանի Դաշնության խաղապաշտորախում՝ այդ թվում հրազական զենքով զինված 1960 զինծառայող 90 զրամմեկենա 380 միավոր ավտոմոբիլային ավդո, եւ հատուկ տեխնիկա Այսինքն Լաչինի Միջանցկի մասիննա խոսքը դա այն ճանապարհն է, որը Գորիսից դեպի գյուղով տանում է դեպի Բերձոր, Լաչին, այնուհետև դեպի Ստեփանակերտ։ Եվ 5 կիլոմետր լայնությամ այդ ճանապարհը պետքա վերահսկվի ռուսական խաղապահ ուժերի կողմից։ Բայց նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ կա նաև այսպիսի մի կետ, որ հիմա դրա մասին ոչ մեկը ոչ մեկը ոչ խոսում, ոչ բան Իկոլ <Nikol> Փաշինյանը <-Pashinian> լուր բանավոր, ինչպես վերջին շրջանում ինքը ա որթեգրել է իրա քաղաքականությունը, գործընթացներ է տեղ ունենում առանց որևէ նոր փաստաթուղթ ստեղծելու, որևէ նոր գրավոր փաստաթուղթ ստեղծելու, մեզ որևէ մեկis հաշվետվություն ներկայացնելու։ Ինչա գրած նոյեմբերի 9-ի հայտարարության վեցերորդ կետում։ Կարդում եմ Հայաստանի Հանրապետությունն ադրբեջանի Հանրապետությանը վերադարձնում է Քելբաջարի շրջանը մինչև 2020 թվականի նոյեմբերի 15-ը, հետո փոխեցին նոյեմբերի 25-ին որ համընկնի Քելբաջար ազատագրող Մոնտե Մելքոնյանի ծննդյան օրվա հետ, իսկ Լաչինի շրջանը մինչև 2020 թվականի դեկտեմբերի 1-ը։ Լաչինի միջանցքը 5 կիլոմետր լայնությամբ որը ապահովում է Լեռնային Ղարաբաղի կապը Հայաստանի հետ, ընդ որում շրջանցելով Շուշի քաղաքը, մնում է Ռուսաստանի Դաշնության խաղապար ձորակազմի վերահսկողության ներքո։ Այսինքն այն ինչը մենք հիմա այս պահին դեռևս ունենք։ Բայց շարունակվում է։ Կողմերի համաձայնությամբ, ուշադրություն, կողմերի համաձայնությամբ, այսինքն եթե կողմերից մեկը սրան համաձայնություն չտա, դա կարող է եւ չլնի։ Հիմա եթե այնինչ որ հիմա այս պատմելու եմ տեղի ա ունենում նշանակում է կողմերը այդ թվում հայկական կողմը, այսինքն որ Նիկոլ Փաշինյանը տվել է իր համաձայնությունը, կարծում եմ, կողմերի համաձայնությամբ։ Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջև կապն ապահովելու համար առաջիկա 3 տարիների ընթացքում, որը արդեն անցնում է, պիտի հաստատվի Լաչինի միջանցքի երկայնքով նոր երթուղու ռուս-ման նախագիծ որից հետո ռուսական խախոհապազ զորակազմը կվերատեղակայվի այդ երթուղին պաշտանելու համար։ Այսինքն, պետք է ըստ էս համաձայնագրի լինի մի հատ համաձայնեցված նորից եմ գկրում, ի՞նչ կարա դա միակողմանի մենակ Ադրբեջանի ցանկությամբ լինի։ Համաձայնեցված նոր երթուղի, որը որ կարող է տարբերվել սրանից։ Եթե չեն համաձայնվում կողմերը, բնականաբար նոր երթուղին չի լինում, մնում է այն ինչ որ կա։ Ադրբեջանի Հանրապետությունը երաշխավորում է Լաչինի միջանցքով, նորիցեմ, ոչ թե այլ ուղիներով։ Երաշխավորումը տալիս է միայն Լաչինի միջանցքի համար։ Ղազախացիների տրանսպորտային եւ բեռնատար միջոցների երթեւեկության անվտանգությունը երկու ուղություններով։ Հիմա այս փաստաթուղթը, որը իր բնույթով կապիտուլյացիոն փաստաթուղթ է, Ինչպես են զևա փոխել Նիկոլ Փաշինյանը եւ Իլհամ Ալիևը եւ համապատասխանեցրել Իլհամ Ալիևի շաերին։ Կառուցվումա նոր ճանապար, որը ոչ մի կապ չունի Լաչինի միջանցքի հետ, այդ 5 կիլոմետրի հետ։ Կարտեզա տեղադրել եւ Նաիրի Հողիկյանը իր Facebook-յան էջում Եվ եես այդ նույն քարտեզը տեղադրել եմ նաև այս իվենտի էջում, կդնեմ նաև կոմենտներում, որ հիմնական ճանապարհը, որով որ մենք մինչև հիմա գնացել ենք Արցախ, դրա փոխարեն ճանապարհը թեքվում է դեպի Գորիսի Կորնիձոր գյուղ, Կորնիձորից անցնում է սկզբունքորեն այլ տարածներով, որոնք այլևս արդեն ադրբեջանական վերահսկողության ներքո են, այսինքն մենք դրանց հետ ոչ մի կապ այլևս ցavոք չունենք, որովհետև Նիկոլ Փաշինյանը, ես փաստաթղթով, դրանք հանձնել է Ադրբեջանին։ Ընդ որում, այդ տարածքները վաղոց հերոյեն այն տարածներից, որտեղ պետք է կանգնած լինեին զորքերը նոեմբերի 9-ի դրությամբ, այսինքն Իր բանավոր հանձնարարությամբ, որ տվել է Վաղարշակ Հարությունյանին, մեր ձորքերը հետ են նահանջել այդ տարածքները, հանձնվել է ադ Ադրբեջանին։ Հիմա դրանք այս պահին ինչի մասի որ խոսում ենք, որտեղով ճանապարհը կառուցում։ Բացարձակ ադրբեջանական վերահսկողության ներքո են գտնվում, ընդ որ ոչ հայ զինվորականներ կան, ոչ էլ ռուս խաղաղապահներ կան, միայն ադրբեջանցիներ են։ Հիմա կառուցվում է մի ճանապարհ Այս բային ընդանումա ճանապարհի շինարարություն։ Որը որ շրջանցումա ոչ միայն Բերձոր քաղաքը եւ տանում միացնումա արդեն դեպի Ստեփանակերտ գնացող ճանապարհին, այլև հերրույա գտնվում այդ 5 կիլոմետրանոց Лаչինի միջանցքից, որը geryashqavorvatsa նոեմբերի 9-ի հայտարարությամբ։ Հիմա ինչ են ասելու ադրբեջանցիները։ Երկրորդ դասանի երեխաները դա շատ հեշտ քաշկանան։ Նիկոլիկ օմնայկիստները կարող ենք իջ դժվար հասկանան, որովհետեւ դրանք մենակ արտարածում են այս տշնամու գործողությունները։ Ասում է, հիմ է, կգնակ, կգան, կան, են, հիմա այս ճանապարհը կկառուցենք, դուք այլևս Ստեփանակերտ կգնաք, ռուսներին կասեք գան ճանապարհի այս վերասկողությունը կանեն, հայերը կզրկվեն Բերձոր գնալու հնարավորությունից, այսինքն այն հիմնական ճանապարհը, որով որ մենք միշտ Լաչինը Բերձոր ազատագրելուց հետո ոչ օրս գնում ենք Արցախ Ստեփանակերտ այդ ճանապարը կփակվի մեզ համար ընդհանրապես, որովհետև դրանով ադրբեջանցիներն ուզում են լիարժեք հսկողություն հաստատեն Բերձոր քաղաքի որտպես նախկին շրջենտրոնի Լաչինի նկատմամբ։ Փակելու են այդ ճանապարը, եթե փակեցին արդեն դնելու են համանային անցակետը Հз դեպի այդ գյուղից արցախ գնացող ճանապարհին, որովհետև մենք միևնույն այդ ճանապարհով չեն գնալու, որտեղից ուզեն ընդդերից անցակետը կդնեն, դրա համար իրանց համար այլևս կարող է այդ համանազատման թեման արդեն օրակարգից դուրսել գա, կա, կարող է այդ համանազատման հանձնաժողովի նիստ ընդհանրապես չլինի, որովհետև իրան համանազատում միևնույնն է պետք չէ, իրան համանազատումը պետք էլ միայն Այդ ինքն ኪլոմետրանոց հատվածում սարքանը ճշտելու եւ սարմանային ուղեկալ դնելու համար։ Եթե այդ ուղեկալը դնելու են առանց սարքանը ճշտելու, իրանց է սարքանը ճշտելը կարող էսքի պետք է չլնի։ Մեն ժամանակավոր խապ խփելու են, ասեն եկեք այս ճանապարով գնացեք։ Հետո այդ ճանապարն էլ քանի որ գտնվում է իրանց վերահսկողության տակ, մի օրում երբ ուզեն այդ ճանապարն էլ փակեն։ Եմենք վերջնականապես կզերկվենք Արցախ գնալու բոլոր հնարավորություններից։ Հիմա սրանք մեզ ասում են, այսինքն առանձնապես շատ բան են ասում, եթե իմիգվա լռա հոսին հետևեք։ Բերձորի ճանապարհի, այս նոր կառուցվող ճանապարհի, որ պես այլ ընդրանքի մասին, գրեթե ոչ ոք չի խոսում։ Եթե ասենք, չենեն մի քանի լռագրողներ, հասարակական գործիչներ, որոնք այս հարցի մասին բարձրաձայնում են։ Ոչ մի քննարկում, ոչ մի հարցում, այս անչափ կարևոր քենսական քննդրի վերաբերյալ մեր հայ հասարակության մեջ գոյություն չունի։ Հիմա սրանք ասում են՝ ադրբեջանցիները ճանապարեն կառուցում մեզ համար։ Լսում եք ինչ է։ Այսինքն պիտի գտնվի հայ հասարակության մեջ մի հատ ապույշ, որը պիտի հավատա, որ ադրբեջանցիները Ադրբեջանի կողմից վերահսկվող տարածքում Ադրբեջանի բյուջեի փողերով ճանապարհ են կառուցում Հայաստանի համար, հայերի համար։ Խնդրում եմ քթեք նման ապուշ, որ հավատա այդ հեքիաթին։ Ադրբեջանցիները Ադրբեջանի տարածքում Ադրբեջանի բյուջեի փողերով կառուցում են ճանապարհ հայերի համար։ Ո՞ս կարա դեզ բանը լնի։ Ադրբեջանցիները ճանապարեն կառուցում իրենք իրենց համար։ Որովհետև այս նույն նոեմբերի 9-ի փաստաթղթի վերջին կետով ասումա որ տարածաշրջանի բոլոր տնտեսական տրանսպորտային կապերը կապերը ապա շրջափակվում են եւ Հայաստանը երի աշխavorումա ադրբեջանի արեմցյան շրջանների անխափան ուսալի կապը նախիջևանի հետ։ Այսինքն Էջանապարի ինչ որ հիմա ադրբեջանցիները կառուցում են, դա իրենց ճանապարհն է Հայաստանի տարածքով, Սյունիքի տարածքով, Կորնիձորով դեպի Նախիջևան գնալու համար։ Իվերջո նրանց մի քանի ավտոմոբիլային ճանապարհ պետք լինելու։ Իսկը Մեղրին որպես երկաթուղի այդ հարցը համարվում է լուծված իր anthrac համար, երկրորդ երկաթուղին ֆիզիկապես հնարավոր չի կառուցել։ Իսկ ավտոմոբիլային ճանապարհներ Խարվաճարից կոնկրետ այդ քաղաքից, կենտրոնից, շրջանտրոնից դեպի Նախիջևան կենտրոն ամենակարճ ճանապարհը աշխարագրորեն դա անցնում է Վայոց Ձորի մարզով մար Խարվաճար, Ջերմուկ, Զարհիթապ, Խնձորուտ, Նորազնաբերդ, Նախիջևան։ Իդեպ ասեմ ձեզ, որ Նիկոլ Փաշինյանը անցյալ տարի massacելա Զարիտապ Նախիջևանի սահման ճանապարհի ծածման արարողությանը։ Այսինքն երբ որ գնացել էր Վայոձոր, գնացել հանդիսավոր, է հանդիսավոր բացելակը, որ նոր ճանապարհ են կառուցել, ինչպես Զարիտապ մակուր ասվատ էր։ Զարիտապից հետո ըndորում չեն գրել թղթերի մեջ Զարիտապ ենթադրենք Խնձորու, Զարիտապ նոր ազնաբերդ։ Գրվածա Զարիտապ Նախիջևանի սահման։ Այսինքն այդ մի ճանապարհը Խարվաճարով, Ջերմուկով կգա, կգնա Զարիտապ, Խնձորուտ, նոր ազնավեր Նախիջևան։ Իս առնվազն երկրորդ միջ ճանապարը, այն ճանապարնա, որ հիմա ադրբեջանցիները կառուցում են։ Եվ դրա անունը ուզում են դնել որպես շրջանցող այլընտրանքային ճանապար Բերձորի, Лаչինի, Հիմիգավի, Միջանցքի համար։ Այդ ճանապարը նորից էm գտնում 5 կիլոմետրից այս հայտարարությունով սահմանված։ Դուրս է գտնվում։ Այսինքն սրանք ի՞նչ են ասելու։ Ասելու են հարգելի հայեր, եթե իրանք հայերին հարգելիով են դիմում։ Դուք արդեն համաձայնվել եք, չէ՞, որ այս նոեմբերի 9-ից դուրս նոր պայմանավորվածություն ձեռբերվի, նոր ճանապարտ դրվի, այս ճանապարից դուրս եկակ։ Վերջ այդ մասով նոեմբերի 9-ի հայտարարությունը դադարեցնում է Իրաքեսագորդնությունը։ Ի՞նչ կա այդ ճանապարտը։ Այս ճանապարտն ո՞ր երկրի տարածքով անցնող ճանապարտա։ Ո՞նց ուզեն այդ ճանապարհի հետ կvarվեն։ Ու վերջ։ Հայաստանի անզնգը որևէ մարդ Արցախ այցելելու հնարավորություն չունենա։ Ես չեմ ասում, որ ես ինքս անձաբե ճանապարհով չեմ գնացել, չեմ եղել, այլ ինչ որի մեքենանարություն են անում, բայց ականատեսները վկայում են, որ դա այնպիսի ճանապարհ է, որ զմռան ամիսներին Փակալինելու երթևեկության համար ամբարենը պաստա եղանակային իմաստով այնտեղ առաձունա գալի Լեռնային տեղանքը բուխալինում ճանապարհ փակվելու է։ Եվ նա կայ ճանապարհի որոշ հատվածներում կա 22 աստիճանի թեքություն, ինչը նշանակում է, որ բեռնատարները, ցաներ, բեռով բեռնված բեռնատարները ուղղակի ճանապարհը կարող են չկարնան բարձրանալ։ Այսինքն է տեխնիկական խնդիրներից անհարմարություններից բացի, այդ ճանապարհը փաստացի գտնվելու է Ադրբեջանական վերահսկողության ներքո եւ ցանկացած պահի զրկվելու է դրան մեր հասանելիությունը։ Հիմա պատկերացնում եք այս մարտիկ՝ լուր ու մունջ առանց խոսալու, հիմա քննարկվում է վրաններ կա թե չկա, քանի հատ վրան կա, երբ դրան երբանին է դի լավա թե վատա, ցույց կլնի թե չի լնի։ Այս իշխանության ներկայացիչները ողջևորվել են իրենց կարծիքով այս շարժումը թุลացելա կամ կարողա դա տարի մարդյաց մոտ մեկի մոտ ոգևորությունն է մեկի մոտ հիաստապությունն է երկիրը տանում են մեր ձեռից ու տանելու ենք այնքան են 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 ժամանակ քանի դեռ Հայաստանի իշխանության ղեկինա հայ ժողովրդի ամենամեծ ճշտամին Նիկոլ Փաշինյանը սիրելի ժողովուրդ չգիտեմ գործ թողեք, հեքեք, եկեք հավաքվեք տեսնեք ինչ են անում այս զուլումից մենք ո՞նց ենք բրզնում Հասկանում եք բանավոր պայմանավորվածություններով սա մի գործ ընդած առաջ տանում որ զրկում է մեզ ամեն ինչից Անունը դրել է խաղաղության պայմանագիր իրականում այն ինչ որ հիմա անում են դա մաքուր կապիտուլյացիոն պայմանագիր է դա նույնն է ոնց որ կոնֆետի թղթի մեջ թույնը փաթաթես 10 երեքով նա վերցնում ասում ահա կոնֆետա տեսեք վրան գրած է կոնֆետ, ինչս է գրած բայց բացում ուտում ա մեռնում ա թույն ա մեջը հիմա սրան անունը փաթեթավորումը դրել են ներկայացնում են խոսում են խաղաղության պայմանագիծ իր բնույթով դա մաքուր կապիտուլյացիա հայաստանի վերշնական կորցաման պայմանագիր ոչ միայն արցախի այլ հայաստանի Ուիտավետ պայմանագիրը նախատեսումა որ Հայաստանը պետք է զինված ուժեր ճունենա։ Որպեսի համոզվեք որ դա աթենცა արդեն 110 օրից ավել է Հայաստանի զինված ուժերի գլխավոր հրամանատարների երկու տեղակալ չկա։ Պաշտպանության նախարներ Սուրեն Պապիկյանն է։ Անվտանգության խորհրդի քարտուղարն ու Նիկոլ Փաշինյանն ասում են որ ռազմանի պահպանությունը այլևս պետք է իրականացնեն ազգային անվտանգության ծառայության ռազմապահ ծառայության զորքերը իսկ եթե գիտեք ինչա նշանակում երկու հատ զինվորական կալաշնիկով ավտոմատով միաթել ավճար կա ավճար կան է մոտակա գյուղից գտած ցանկացած պայ ցանկացած դիվերսան դրանց գերյա վերցնում հայաստանի տարածքում ցանկացած գործողություն կարա իրականացնի սայ այսպես կոչված խաղաղության պայմանագիր կոչվածը դուք ասում եք քննարկումն Ադրբեջանի արևմտյան շրջանները Հայաստանի կապող ճանապարհներ։ Ես երեք գնացել եք Իրաքի օրը Ջերմուկ։ Մեր Ջերմուկի ներքևի հարևանը Ադրբեջանի 88 թվականին Գյորգիոսը։ Հիմա Գյորգիոսի տղան, եթե ցույց տվություն ստացավ մտնի Հայաստանի տարածք, իսկ Նիկոլ Փաշինյան ասում է՝ պիտի միջազգային հասարակայնացում բլնի, հասարակայն հասկողությամնա գալուա կանգնի մեր շենքի դիմաց ասի ես Գյորգիոսի տղան եմ։ Այս Ջերմուկի ԽՍՀՄ-ի Գորսկոմի օրդերնա, որ տվել են Իմប៉ապային Միասնիկյան 12, բնակարան 4-ը պատկանում է Գյորգեզին։ Ես եթե իրա ժառանգնեմ, ես բռնի տեղահանված եմ, ես փախստական եմ։, եմ Ինչ մեր ծնողներին ստիպել են ժամանակին, որ լքեն մեր տները, մենք գնացել ենք ստիպված ապրել ենք այնտեղ։ Հիմա վերադարձել եմ, ուրա իմ տուն, ասեն է, տունը դարձնում է ուրիշ մարդու սեփական։ Բայց ինչ պիտի անենք։ Եվրամիության Երևանյան եվ դեսպանը Հայտնի Տիքինը գգա կներկայանա, ասի դիքին, եվրոպական միությունը 600 միլիոն եվրո գումար է նախատեսել Սյունիքի եւ Այոձորի մարզի ուժեղացման, համրափնդման, ծրագրի համար, հետպատերազմյան շրջանում, հետ կոնֆլիկտային շրջանում, խաղաղության պայմանագրի հաստատման համար։ Ելի հենց իմանք է Սյունիքի մարզումը։ Այ եւրամիությունը Ջերմուկում կկառուցի մի հատ թաղամաս Բրնի տեղահանվածների համար եւ ադրբեջանցիները կարողան ապրեն այնտեղ։ Նույն ձեւով կան կթան Երեգնազորի Վարթահովի դյուղ։ Կասենեա, այս մեր գյուլ ու դուզն է քարքե Վարթահովիդ։ Եվրամիությունը մի հատ թղամաս կքառուցի Վարթահովիդում, մի հատ Վարթենիսում, մի հատ Արարատում, մի հատ Մասիսում։ Ու Ադրբեջանցիները կը լծվեն Հայաստան։ Էն ինչ որ ասում է Իլհամ Ալիևը՝ շատ ողոց։ Որ Զանգեզուրը պատմական Ադրբեջանն է, Երիվանը պատմական Ադրբեջանն է, Գեչանը պատմական Ադրբեջանն է, եւ մենք պարտադիր չի որ այնտեղ վերադառնանք տանկերով, կը վերադառնանք սովորական սպիտակ վերնաշապիկով ու գալուեն։ Ու այս process-ը դրանա տալու, այսինքն փակելու են մեր ճանապարները Արցախ։ Ու իրենք բացում են ճանապարներ, որ գան լցվեն դեպի Հայաստան։ Ու դա գիտենք երբ կարող լինի։ Ասենք Բերձորը կարա հանձվի Հուլիսի մեկին, եթե հիմա հենց հիմա մենք մեծ ըմբոստություն չանենք։ Կարդ ժամանակահատվածում չեթանք չլցվենք, Բերձորը ընդեղ ապրենք, կեցություն հաստատենք, այս խնդիրը բարձրացնենք, սրան իշխանությունից առանք վռնդենք, վերենք նոր մարդ, որ այդ խնդիրը տապալի, որովհետև այս նոյեմբերի 9-ն միայն Ադրբեջանա նપાસ կետերն են կյանքի կոչվել։ Ոչ մի խնդիր չկա որ կարող է բխի հայ ժողովրդի շահերից եւ դա կատարված լինի։ Չկա տես մի կետ։ Որովհետեւ Ադրբեջանը ինչ ուզում անում, անում, անում ու անք անք կա, է, անը դնում է նոեմբերի 9-ին։ Նոեմբերի 9-ում ունենքան բանկա որ պիտի լիներ ու չի եղե։ Բոլոր գերիները վերադարձված են թե՞ չէ։ Բոլոր զոհվածների մասունքները վերադարձված են թե՞ չէ։ Բայց հիմա ես ինչի՞ եմ նստած մտածում Հայաստանը ինչի՞ մտածում թե Խալվաջարից ադրբեջանցին ո՞նց պիտի գնա Նախիջևան։ Ժանդամին գնա, Գյորին գնա, Գյորբա Գյորին գնա։ Մեն ինչ գործնա թե իրանք ո՞նց պիտի Խալվաջարից գնան Նախի, երի հերիք յուրեմն Նախալվաջարը տվել են ադրբեջանցիներին։ Միաթե մենք պիտի մտածենք, թե ադրբեջանցիները Խալվաջարից ո՞նց պիտի գնան Նախիջևան։ Եթե այն դեպքում, երբ որ ադրբեջանցիները չեն ցողում, մենք Գորիսից գնանք Կապան։ Կապանից գնանք ճակատ են։ Վարտենիսից գնանք Մարտակերտ։ Մեզ չի կարելի ոչ մի բան։ Ինչ քննարկվում է, քննարկվում է միայն ադրբեջանցիների համար։ Եվ տեսեք ինչա ստացվում։ Ինչ, ինչ սոցիալական աղետա ստացվում։ Գազատարը պայթեցրեցին այս տարի ձմռանը ադրբեջանցիները։ Հետո ասացին Ադրբեջանցիները վերանորոգում են Ստեփանակերտ Արցախը սնուցող գազատարը։ Գեժ են էլի ադրբեջանցիները։ Իրանց պայթեցրած գազատարը վերանորոգում են, որ Արցախում -8 աստիճան ցրտի պայմաններում արցախցիները չմերցեն։ Ադրբեջանցիներն էլ գեժ են։ Ընթոմեն գազատարը պայթեցնելուց հետո տեղադրեցին փական այն հատվածում, որը վերահսկվում է ադրբեջանցիների կողմից։ Խարվաճարը արդեն անցել ադրբեջանական վերահսկողության որտեղի սկիզբ են առնում արցախը սնուցող բոլոր ջրաղբյուրները։ Անցյալ տարի ամառը Ստեփանակերտում ջրի պակաս գոյություններ։ Հիմա եթե այս տարի կառուցեն 2 հատ, 3 հատ, 5 հատ նոր ջրամբար խարվաճարում ամբողջ հարավային գոտին արցախը եւ գյուղատնտեսական ռոբոքման ջրի իմաստով եւ խմելու ջրի իմաստով արցախը ջրազրկվելու է։ Եվ դա կառավարվելու կա, է իրանց կողմից։ Իսկ այն որ պահին որ նրանք Արցախցիներին տեղահանեցին, այնտեղ բնակեցրեցին ադրբեջանցիներ, ջուրներ կբացեն, գազներ կբացեն։ Իսկ քանի տենց չի եղել, հումանիտար ճգնաժամը Արցախի գղին կահվացա ամեն ժոպե։ Որ ամրան այնտեղ չլինի ջուր, զմերը չլինի գազ։ Իսկ մնացած բոլոր ժամանակը որոշ են թե մեզից ում թողնեն մտնենք Արցախ, ում չէ։ Պարզ է որ ոչ մեկինա չեն թողնել ինչ որ մի ժամանակ հետո։ Էդ այն իրանց ծրագիրը։ Էդ Ալիևի խոսույթը ամեն օր, որ, որ Արցախ գոյություն ունի, որ այդ խնդիրը լուծված է։ Ես էլ հարցնում եմ, ասում եմ, այդ ո՞նց է։ 94 թվականի Հրադադարի մասին հայտարարությունով Լեռնային Ղարաբաղի խնդիրը չի լուծվել։ Իսկ 2020 թվականի Հրադադարի մասին հայտարարությունով լուծվելա, այնիշու որ ստորագրվելա նոեմբերի 9-ին, դա Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծման փաստաթուղթ չի այդ դա հերա դատար հաստատելու մասին փաստաթուղթա ընդ որում փաստաթուղթ որը չի վավերացվել ոչ հայաստանի կողմից ոչ որևէ այլ երկրի կողմից ոչ համանդրական դատարնա քննարկես սա ընդհանրապես համանդրության համապատասխանող աօրինականա թե չէ ոչ ազգային ժողովն ավավերացրի ի տարբերություն մյուս փաստաթղթի որի առաջի տարեդարձն է այսօր չի նշվում օրացել են, ենք էլի մենք ասենք Ջայլամի նմանակայ ներս փակել են, աշներս փակել են։ Ոչ մի բան չենք տենում։ Մենակ տենում ենք, թե ընդածենք FIFA-ի նախագահը, ինչ Մայկայա նվիրել Նիկոլ Փաշինյանի 1-ը ֆուտբոլի գնդակ։ Ձրի Մայկայա ստացել։ Մեզ ձեզի մեծ ավետիս, այսօր մենք պիտի երջանիկ լենք։ Մեր վարչապետին ձրի Մայկայա են նվիրել։ Ֆուտբոլի վետերանների հանդիպումա, վրանները հավաքել են, ինչի՞ց եք խոսում։ Ձե շորջը նայեք, այսօր Շուշի համազայնագրի առաջին տարեդարձնա։ դա. Անցյալ տարի այս օրը, այս օրը անցյալ տարի հունիսի 15-ին Նիկոլ Փաշինյանը Կապան քաղաքում մի հատ մուրճ էր վերցրել, որ એમ փաթաթել էր երրագույն դրոշի գույներով ժապավեներ եւ մուրճը ճոճում չո հայ ժողովրդի գլխին, ասում էր, ես սս մուրճով քարհվածեմ ձեր սաղի գլխին։ Իսկ իր գտնվելու վայրից ընդամենը 20 կիլոմետր հեռու Բռնազավթված օկուպացված Շուշի քաղաքում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը եւ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ստորագրում են Շուշի համաձայնագիրը, հրճակագիրը, որը արդեն վավերացվել է եւ Ադրբեջանի քաղաքացիներին ցetasակարքերով եւ Թուրքիայի քաղաքացիներին ցetasակարքերով, այլևս ճշտոնապես հաստատված միջազգային փաստաթուղթը, որը վերաբերվում է Ադրբեջանի եւ Թուրքիայի ռազմաเทխնիկական համագործակցությանը եւ զանգեզուրի միջանցքի համատեղ շահագործմանը եւ իրենք հիմա դա շատ հանդիպտ կյանքի են կոչում մենակ մի բան իշնորիվ որ հայաստանում ունեն իշխանություն իդեմս Նիկոլ Փաշինյանի որը ամբողջությամ սпасարկումը իրեն շահերը դրա համար նրանք սարսափում են եթե լսեն իմանան որ ընդդադրենք Ինչ որ մի ձևով, ինչ որ մի գործընթացի արդյունքում Նիկոլ Փաշինյանը վրընդվելու է իշխանությունից, դա աղետ է Ադրբեջանի համար, աղետ է Թուրքիայի համար։ Իս նրա յուրakanջուր օրվա աշտոնավարումը, վարչապետի աշտոնում աղետ է Հայաստանի եւ հայ ժողովրդի համար։ Տեսեք, ես ասում է, չա, եմ, ջա անցած անգամի մանագստությունն ինչներ վերաբերում՝ համանազատման հարցերով հանձնաժողովին, բայց հիմա այլ ձև ենք քթե։ Հասը, մեն եթե մենք կարանք, նույնիս համանազատումը չանենք, սրանց խապխպենք, berenք այս մեր ճանապարով 10 օր թողնեն գնան, կան, այդ ընթացքում Բերձորը վերցնենք, այնտեղ ճանապարը փակեն, գողեկալը դնենք, վերջ չե ճանապարը, որ հիմնական ճանապարն է, փակենք, սրանց կխապխպենք կբերենք այս ճանապարով, այս ճանապարը մեր տարածքում ազնուխ ճանապարա երբ ուզենք այդ ժամանակ փակենք։ Ես հիմա չեմ ուզում հորդետեսության էս բանի վրա կառուցել, որովհետև դերևս հույս ունեմ, որ հայ հասարակության մեջ Ալեն Սիմոնյանի մամայից, Ախուրյանի անոից եւ Արարատի մարզում ապրող Նիկոլ Փաշինյանի բաջողլի այդ աճամների դապաս կնկանից բացի եւ նրա կարգի այլ կենտանական զանգվածից բացի գոյություն ունի հայ հասարակություն այ ժողովուրդ որ են ամենապարզ բաները կարա տեսնի եւ հասկանա կարա տեսնի եւ հասկանա թե ինչա կա կատարվում եւ ինչ կարա կատարվի իր հետ յուրականչուր օր թե՞ չէ անդիմության շարժումը սենց հեղավ լավ եղավ վատ եղավ ավարտվես նոր ཐապ կստանա Ինչի՞ է ամარა դա, կամ ինչինա դա խնեցված, երբ որ մենք յուրաքանչյուր օր կորսում ենք մեր երկիրը եւ ունենք իրական վտանգ դա նորից կորցնելու համար։ Այդ մարդիկ իրենց հաջողությունները կառուցում են մեր դժբախտության վրա, իսկ մեր դժբախտությունը մեկն է։ Հայաստանը ղեկավարում է հայ ժողովրդի պատմության մեջ ծնված ամենամեծ ճշտամին։ Ամենամեծ ճշտամին։ Ո՞ն արը մա հանգիստ կյանքով։ Բերձորը վտանգված է, Արցախի գոյությունը վտանգված, այսօր ազգային ժողովում լսել եք երևի ես վերնագրեն նա միայն կարդաց է։ Ապուշություններ, այսինքն գտում է իր ընդրազ զանգվածի այդ, չգիտեմ, ախուրյանցի անո կերպարի կամ այն վագրի շորերով կնիկների կերպարի մտածողության ալգորիթմը։ Ոսկսում էտ ապուշությունները դուստալ։ Ռոբերտ Քոչարյանն ասել է, որ Արցախը կմնա Ադրբեջանի կազմում։ Սերս Սարգսյանը որտե՞ն ասել դրան, այսքան տարի դրան բանակցել են, այդ բանակցությունները ուրիշ բանիա վերաբերել, ուրիշ արցունքիա ասել, ապուշապուշ, խոսում է սուտ։ Մարդիկ էլ լսում են, ասում են, հա, տեսա Նիկոլ ասում են, որ Սերս Սարգսյանն ասել է Արցախը կմնա Ադրբեջանի կազմում։ Ուրեմն Սերս Սարգսյան տենց ասաց, եթե Նիկոլն է տենց ասում, ուրեմն ո՞ս կարա ուրիշ բան եղած լին էս իրա զերով հիմա ասենք էս կոտրա էս նոեմբերի 9-ը ինք իրա կոտրас զերով stolagrelə մարտիկ դրան չեն հավատում բայց հավատում են էս տորագրողի էս դավաճանի էս ծնամու խոսքին որը բացարձակ ապուշությունն է նստում են լսում են ասում են, են հերիքինա խոսում ན་ կա գողություն ունի խոսում էթում ազգային ժողով հենա մեր վարչապետն է Մենք էլ դրա խոսածածը լսում ենք, ո assunto ենք դա տեսարը sɛս ասած։ Մեկ օր շուտ էլի հայերենակիցներ, ես չգիտեմ, sɛս հագես նստելով չի էլի։ Ոնց որ ասենք, չտամի մտնի տունը։ Զենքը քաշի երեքից սփանի, տունը թալանի տանի դու ես նստես մտածես, ասես, միգուցե դիմենք ոստիկանություն։ Հմ։ Միգուցե դիմենք, հա, ինտելիգենտ մարդ ենք մենք։ Ի՞նչ կարելի անել էս իրավ։ Ոստիկանությունն էլ դիմում ես գալիս, ո՞ե կես է տանում։ Աս մա դու ես դիմե ոստիկանություն։ Դարը կես տանեք ոստիկանության բաժին։ Մես բացատրություններ դու թե ինչ ես դիմել, մնումա շարունակումա իր անձագործությունը կատարել։ Պետքա կա մեկ օր շուտ կանխել էս դավաճանի էս ծշնամու ապօրինի գործնությունը։ Դուք պատկերացնում եք ինչա մեզ սпасվում առաջիկա մի քանի մի քանի օրերի ընթացքում։ Իսպես վեճ չհասկանում եք որ հիմա այսօր էս տեսագրությունը լսենք, հետո գա հուլիսի 1 ասեցին դտեսս մարդը ճիշտ էր ասում։ Ես մարգարե չեմ, ես որ ճիշտ եմ ասում։ Ուղղակի շատ ծարս բաներ եմ ես ասում։ Մարտիկ Ադրբեջանում, Իրան զողի վրա, Իրանս բյուջեով ճանապարեն սարկում, րանք ասում են՝ «մեր համար ճանապարեն սարկում»։ Հիմա ի՞նչ աս, այդ այդ մտածողություն ունեցող մարտուն ի՞նչ ասե որ իր մտածողությամբ ադրբեջանցին իր փողով իր երկրի տարածքում կամար ճանապարհasalqum այն ադրբեջանցին երբ որ եկել է քո երկրում փակել է գորիսից կապան գնացող ճանապարհը ի՞նչ ասես այդ մարդուն ասես հավատա դրան դեթո հավատա ի՞նչ անեմ պետքա մեկ օր շուտ կանխել այս ապազգային ընտասկա որ ամբողջ օրակարգի այսօր մեր հանրային քանկի դիսկուսի եթե ֆուտբոլի սիրողական խաղերից, ֆուտբոլի պաշտոնական առաջնություններից, այդ իրան ստացած մայկաներից եւ այլնից պետքա տեղափոխվի դեպի Բերձոր։ Ոչ մի պարագայում Բերձորը չպետքա հանձնվի Ադրբեջանի վերահսկողության։ Դա նաեւ գրածա նոեմբերի 9-ն ու մա գրած, ասումա կողմերի համաձայնությամբ։ Եթե հայկական կողմը համաձայնություն չի տալի, վсё, այս համաձայնագրի դրույթներին համապատասխան այդ հարցը թեմայից դուրս է գալի։ Իս հայկական կողմը ոչ միայն համազանությունա տալի, այլև իր կողմից նայե վիդա ճանապարհներն է ցարկում, որը ճանապարհները հանձնի ադրբեջանցներին։ Իրա երկրի տարածքում։ Որովհետև հայկական կողմը այսօր ներկայացնում է Նիկոլ Փաշինյանը, Իլհամ Ալիևից ուժեղ թուրք։ Իրամարիևից Թուրքի շահերին սպասարկող մարդ։ Ոնց ասեմ դա էլ։ Աքան այդ բանն է, չե՞։ Այսքանը այսօր վահամար սիրելի հայրենակիցներ։ Ես իմ այս ইվենտի մեջ տեղադրել եմ այս քարտեզները, որով անցնում է այս ճանապարհը, լուսանկարներ, նոյեմբերի 9-ի հայտարարության տեքստը, այդ հայտարարության ռուսերեն տարբերակը որպես բնագիր, այդ կոնկրետ 6-րդ կետը, որը սրանա վերաբերում։ Իսկ վաղը երեք օյան ես խոսեմ մեկ այլ խնդրի մասին, որը վերաբերում է արաբական զավեշտին ու փորձենք հենա հասկանալ, թե Այս պատերազմից հետո հատկապես Հայաստանի միջազգային ղեկավարներ, մասնավորապես նախին նախագահ արումեն Սարգսյանը եւ Նիկոլ Փաշինյանը ինչու են այդքան հաճախ գնում Միացյալ Արաբական Էմիրություններ եւ Կաթարի պետություն եւ փորձենք հասկանալ դրամաբանական կապ այդ այցելությունների եւ որոշ իդարցումների հետ, որոնց ես զարգ կներկայացնեմ կոնկրետ փաստերով հետևությունները ցողնելով յուրականջուր մարդու կներկայացնեմ միայն փաստեր ժամանակագրությամբ որ օրը ինչա օր, եղա ընդամենը մենակ փաստերի արձանագրում կներկայացնեմ տرامբանը դրամաբան, իմ տرامբանությամբ կապը գտնելով հետևությունները կթողնեմ յուրականջուր մեկին վաղը ժամը 22-ին ես կլեմ ուղիղ եթերով կխոսեմ կատարի կատարախտի մասին շնորհակալություն ձեզ boriga ishinsin